Պետական եկամուտների կոմիտեի նախաձեռնությամբ պարզեցվել է էքսպրես բեռների հայտարարման գործընթացը։ Կառավարության որոշմամբ հաստատվել են էքսպրես բեռների համար ապրանքային և ուղևորային հայտարարագրի պարզեցված թղթային ձևերը։ Եթե մի տնտեսվարող փոխադրում էր տեղափոխում էր ապրանքը օտարերկրյա պետություն մի քանի այլ տնտեսվարողների հետ գործարքի միջոցով, ապա նա պետք է ներկայացներ մի քանի տարբեր ապրանքային հայտարարագրեր։ Եվ ստեղծված իրավիճակից ելնելով կառավարության 126 որոշման հիման վրա, որը ուժի մեջ է փետրվարի 6-ից, տեղի ունեցավ փոփոխություն և միջև հայտարարագիր ներկայացնելու համար այդ էլեկտրոնային համակարգի ներդրումը պարզեցված ընթացակարգով սահմանեց որոշում, որպեսզի այլևս տնտեսվարողները արագացված ընթացակարգով տեղափոխեն իրենց ապրանքները։ Շուրջ 30 տարի տարբեր երկրներից էքսպրես բեռների տեղափոխմամբ զբաղվող ընկերության հայաստանյան ներկայացուցիչը արդեն սեփական փորձով է համոզվել նոր կարգի առավելության մեջ։ Գործընթացը նախկինում ժամանակատար էր ու ծախսատար, այժմ ճիշտ հակառակը։ Հիմա այդ ժամանակահատվածը, որը նախկինում անում ենք 4-5 հոգու ենք կարողանում սպասարկել ֆիզիկապես, այս ժամանակահատվածում հիմա կսպասարկենք 10-20 ֆիզանձի կազմակերպություններ։ Ապրանքների հայտարարման պարզեցված ընթացակարգը հնարավորություն է տալիս սուրհանդակային ծառայությունների կողմից տեղափոխվող առաքանիների մեջ պարունակվող յուրաքանչյուր ապրանքի համար առանձին մաքսային հայտարարգիր այլևս չներկայացնել։ Ամբողջ խմբականակը կարող է հայտարարգրվել մեկ միասնական փաստաթղթով էքսպրես փոխադրողի կողմից։ Օրինակ կազմակերպությունը, եթե այստեղ վերցնենք, որ 13 ֆիզանձերի համար նախկինում պետք է լրացներ 13 ապրանքային հայտարարագիր, այսօր մեկ ռեստրով, մեկ փաստաթղթով կարող է արդեն 13-ի անունով էլ ուղարկել բեռները, ավելի հեշտ, ավելի արագ։ Էքսպրես բեռների համար ուղևորային և ապրանքային մաքսային հայտարարագրերի թղթային տարբերակների պարզեցված ընթացակարգը էապես կհեշտացնի տնտեսվարողների գործը։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։